ես ալ գլսեմ որ աչից սախից որ ընդհանրապես թուրքերու դուներու մեջ ալ աշխատողներ շատ կան եւ թուրքերն ալ շատ քոհ են իրենց Ստամբուլում հայուհիները աշխատում են ոչ միայն որպես սպասավորներ Բոսֆորի ափերը հրապուրում էին նաեւ Հայաստանից եկած ամենահին մասնագիտության տեր կանանց ասում են այժմ էլ Ստամբուլի հասարակած տներում հայ աղջիկներ կան մի որ գես գիշերին հերախոսս Զանգեց դիգինս արավ քնածածին սա դիքրան հայաստանցի աղջիկը քեզ փնտր Վերջուցի բարոն դիքրան ես աս ինչն եմ ծեր հերախոսի համարը արի հայաստանի Եվ ես աս ինչ տեղն եմ ինձ օգնեցեք բայց ան ինչ տեղը ինչ է ես ալ չեմ գիտեր դիմա անոն մդալիս է Բայց այդ անունը ինչ է ասել չեմ գիտեր։ Վերջավորդյան հասկացա որ այդ ասած դեղը Վեներային Հիվանդի դիներու պետական որ փողոցներից ասենք բորնիկները եւ այն գահավարքեն դարած դեղը լինի։ Աղջիկան ասի որ գներես ես հոն չեմ կարող գա։ Ես ամուսնացած մարդ եմ։ Գինս ամոթով գմնա երեխաներս ես ինչ կարողանամ անել շատ գներես չեմ կարող քեզ օգնել ասի Եվ քնեցին թարցյալ արդվա ժամը 6-ն էր գարձում դիգին սա ես չեմ վիրավորվիր աղջիկան քնա օգնե քաչի աղջիկան հանեցի եւ հայաստանալ ու վարգեցի Կանայք Ստամբուլում հասարակած տներում են երբեմն հայտնվում նաև տրաֆիկինգի զոհ դառնալով։ Հարյուրավոր հայ աղջիկներ են այսպես խաբեբաների թակարդ անցել։ Կան պատահական դեպքեր, որոնք որ չի իմանալով դեպք ա եղել։ Անտալիային տարել կամ բան պարզվելա որ ոչ աշխատանքի այլ սովորաբար ասեք սովորական մամնավաճառության միջոցներ ենք ձեռնարկել թուրքական օֆիսով էին ուղարկել հետ ենք վերել Սակայն Թուրքիա եկող հայաստանցիների ճնշող մեծամասնությունը իհարկե առևտրականներ են Ստամբուլի առևտրական թաղամասերում կգտնես սրտիտ ուզածը իսկ հետո հայրենիքում կկարողանաս արդյոք այդ ապրանքը որպես իտալական ներկայացնել արդեն ճարպկությունից դե կախված Ստամբուլ Երևան կանոնավոր չվերթի ուղևորների 2/3-ը վաճառականներ են։ Մուշե Ղատինյանին գիտեն Ստամբուլից Հայաստան ապրանք ներկրող գրեթե բոլոր առևտրականները։ Նա զբաղվում է Թուրքիայից Բեռների փոխադրմամբ, արդեն 10 տարի է ինչ այստեղ է։ Իհարկե դժվար է։ Հեշ չի։ Արդեն մեր հայելնելը հերիք է, որ խնդիր լինի։ Դա անընդհատ ոնց որ մարդու մեջ վախը կա էլի, որ ինքը հայ է, ապրում է Թուրքիայի մեջ։ Թեև թուրքերը, ում հետ գործակցում է Մուշեղը, շատ հարգալից են նրա նկատմամբ, այնուամենայնիվ երեխաների անվտանգության համար անհանգստանալու առիթներ երբեմն լինում են։ Մեզ վերջերս որ Ֆրանսիան ընդունեց, օրինակ ես դաժե վախենում էի դուրս գա այդ պահին, որտեղ ժողովուրդը արդեն ոնց որ ըստեղի ուզում էր ոտի կանգներ այդ հարցի շուրջը։ Դե, այսինքն հայերի դեմ ոնց որ լարվածություն է ստեղծվել։ Դաժե արդեն հերոստացույցով ցույց էին տալի, որ հայերին ուր որ է պետք հանեն ըստեղից։ Սա Թուրքիայի տարածքում ծածանվող միակ հայկական երրագույնն է։ Դիվանագիտական հարաբերությունների բացակայության պայմաններում յուրահատուկ դեսպանության դեր է կատարում Սևսովյան տնտեսական համագործակցությունում Հայաստանի ներկայացությունը։ Բոսահայերը անհամբեր սպասում են, թե երբ հայկական դիվանագիտական ներկայացությունը կստանա հյուպատոսության պաշտոնական կարգավիճակ։ Սակայն դատելով Անկարայի պահվածքից կարելի է ենթադրել, որ այդ օրը դեռ շուտ չի գալու։ Իսկ մինչ թուրք իշխանավորները խուսափում են երկկողմ շփումներից եւ անուղղակիորեն աջակցում հայակյացությունը սերմանողներին, ազգայինականների սիրիր կամ հերացիր կարգախոսը դոմոկլյան սրի նման կախվածքը մնա Ստամբուլում ապրող մեր հայրենակիցներից յուրաքանչյուրի գլխին։